Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի այսօրվա ստորագրած որոշման Պարմեն Գրիգորյանը նշանակվել է արտգործնախարարի առաջին տեղակալ, որոշում հրապարակված է կառավարության պաշտոնական կայքում։ Նախորդին կառավարության ղեկավարը որոշում է ստորագրել Գրիգորյանին անվտանգության խորհրդի քարտուղարի պաշտոնից ազատելու մասին։ Ըստ մամուլի հրապարակումների արտգործնախարարի պաշտոնում Փաշինյանի վերջնական ընտրությունը կանգ է առել հենց Արմեն Գրիգորյանի թեկնածության վրա։ Նշենք, որ տևական ժամանակ է ինչ Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչությունը ղեկավար չունի։ Արայվազյանի հրաժարականից հետո այդ պաշտոնը թափուր էր, թափուր էին նաև արտգործնախարարի տեղակալների աթոռները, նրանք ևս հրաժարական են ներկայացրել։ Պատճառաբանությունը մեկն էր, թե պետք է կասկած չլինի, որ արտգործնախարարությունը կարող է համաձայնել պետական շահի դեմ որևէ գաղափարի։ Մինչ օրս, սակայն, հրաժարականը Հրաժարական տված պաշտոնյաները այդպես էլ հանրությանը չասացին, թե պետական շահի դեմ ինչ գաղափարի մասին են իրենք բարձրաձայնում։ Նիկոլ Փաշինյանի այսօրվա մեկ այլ որոշման Պարարատ Թումանյանը նշանակվել է Սյունիքի մարզի Մեղրի համայնքի ղեկավարի պաշտոնակատար։ Հիշեցնենք, Մեղրի համայնքապետի պաշտոնի ծորեր առաջ հրաժարական տված Մխիթար Զաքարյանը, որը Հայաստան Դաշինքի նախընտրական ցուցակում падգամավորության թեկնածու է, կալանավորվել է քնչական կոմիտեում քնվող չարաշահումների գործով։ Երեք հեռախոսազրույց է կայացել վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի և Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենի միջև վերջինիս նախաձեռնությամբ։ Ամերիկյան կողմը շնորհավորել է Փաշինյանին ընտրություններում հաղթանակի արդիվ, ընդգծելով վերջին տարիներին Հայաստանի կառավարության ձեռնարկած հետևողական քայլերը ժողովրդավարական ձեռքբերումների ապահովման գործում։ Փաշինյանը բարձր է գնահատել Միացյալ Նահանգների շարունակական աջակցությունը Հայաստանում ժողովրդավարական ինստիտուտների օրենքի գերակայության ամրապնդման, ինչպես նաև Երևանում ոստիկան պարեկային ծառայության գործունեության մեկնարկի ուղղությամբ։ Պետքարտուղար հավաստիացրել է, որ Միացյալ Նահանգները շարունակելու է ջանքեր գործադրել բոլոր գերիների վերադարձն ապահովելու համար։ Անդրադառնալով Լեռնային Ղարաբաղի հակամարտության թեմային, Բլինքենը հուշ կարևորել է ԵԱԿ Միսկի խմբի համանախագահների գործունեության վերականգնումը, ընդգծելով խաղաղ գործընթացի հստակ օրակարգի մշակման անհրաժեշտությունը, որը հնարավորություն կտա գտնել հակամարտության կայուն և երկարաժամկետ լուծում։ Այս համատեքստում Փաշինյանը ևս շեշտել է, որ հակամարտությունը կարգավորված չէ և պահանջում է համապարփակ լուծում, որին հնարավոր է հասնել բացառապես Միսկի խմբի համանախագահության շրջանակում։ Ամերիկյան կողմը նշել է, որ համաձայն է վարչապետի պաշտոնակատարի այն դիտարկմանը, թե ստատուս քվոն չի կարող կայուն լինել և Միսկի խմբի համանախագահության համար առաջեշտ է հստակ օրակարգ, որը կնպաստի բանակցությունների հաջողությանը, ասված է պաշտոնական հաղորդագրությունում։ Հայ-ռուսական երկկողմ ռազմական համագործակցության շրջանակում հերթական շտաբային բանակցություններին մասնակցելու նպատակով երեք Հայաստանի ժամանել Ռուսաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալ գեներալ գնդապետ Սերգեյ Իստրակովի գլխավորած պատվիրակությունը։ Նույն օրը կայացած հանդիպան ժամանակ Ռուսաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալը Հայաստանի պաշտպանության նախարարի պաշտոնակատար Վաղաշակ Հարությունյանին տեղեկացրել է առաջիկա աշխատանքների ուղղությունների և ծավալի մասին, ինչպես նաև նախանշել երկկողմ փոխգործակցության և քննարկման ենթակա հարցերը։ Հանդիպան ընթացքում Հայաստանի պաշտպանական գերատեսչության ղեկավարը նշել է հայկական կողմի համար առավել կարևոր նշանակություն ունեցող հարցերի շրջանակը, ասված է պաշտոնական հաղորդագրությունում։ Հունիսի 20-ի արտահերթ խորհրդարանական ընտրությունների արդյունքների բողոքարկման գործի քննությունը սահմանդրական դատարանում մոտենում է ավարտին։ Այսօր կողմերը հանդես են գալիս եզրափակիչ ելույթներով, որից հետո հավանաբար բարձր դատարանը կգնա խորհրդակցական սենյակ որոշում կայացնելու։ Որոշումը կայացնելու համար դատարանն ունի առավելագույնը մինչև հուլիսի 17-ի ժամանակ։ Շուշի մոտակայքում արձանագրվել են հրաձգային միջոցներից դեպի 7 կրակոցներ, այս մասին հայտնում է Արցախի մարդիրավունքների պաշտպանը, նշում է, որ մեր զինված ուժերը ձեռնարկել են համապատասխան նախազգուշական քայլեր, ինչի արդյունքում ադրբեջանական կողմից կրակոցները դադարել են։ Գիշերը Գորիսում փոխհրաձգություն է եղել Սուրիկ Խաչատրյանի Լիսկայի որդին Տիգրան Խաչատրյանը կրակել է Սյունիքի ներկայիս մարզպետ Մելիքսեթ Պողոսյանի որդու վրա։ Ըստ տեղեկությունների վիրավորներից մեկը Մելիքսեթ Պողոսյանի որդու մտերիմն է, մյուսը Լիսկայի որդու Տիգրան Խաչատրյանի մորեղբոր որդին, որի վիճակը ծանր է։ Շրջանառվող լուրերի համաձայն վիճաբանությունը քաղաքական հողի վրա է ծավալվել։
Գլխավոր դատախազությունը կենտրոնական ընտրական հանձնաժողով միջնորդությունը ներկայացրել Սիսիանի համայնքապետ Հայաստան Դաշինքի ընտրացուցակում ներառված Արթուր Սարգսյանին անձեռմխելությունից զրկելու մասին։ Հիշեցնենք, նա կասկածվում է պաշտոնյական լիազորությունները չարաշահելու և պաշտոնատար անձի կողմից շահադիտական նպատակով կամ անձնական այլ դրդումներով կամ խմբային շահից ելնելով պաշտոնական փաստաթղթերում ակնհայտ կեղծ տեղեկություններ ներառելու մեջ։ Գյումրու ժուրնալիստների ասպարեզ ակումբում 3 մամուլի ասուլիս էին հրավիրել Հայաստանի դեմոկրատական կուսակցության արմավիրի և Գյումրու շտաբերի աշխատակիցները, բարձրաձայնելով, որ այս կուսակցության ցուցակը գլխավորող գործարար Տիգրան Արձականյանը իրենց խաբել է նախընտրական քարոզարշավի ընթացքում կատարած կազմակերպչական աշխատանքների համար ոմանց ընդհանրապես չի վճարել, ոմանց էլ չնչին գումարներ է տվել։ 7 տարի Ուկրաինայի ներքին գործերի նախարարի պաշտոնը զբաղեցնելուց հետո Հայազգի Արսեն Ավակովը հրաժարականի դիմում է ներկայացրել։ Գերագույն Ռադան Ավակովի աշխատանքից ազատելու դիմումը կքննարկի հուլիսի 15-ին։ Ռուսաստանի և Բելարուսի նախագահներ Վլադիմիր Պուտինի և Ալեքսանդր Լուկաշենկոյի հանդիպումն ավարտվել է, որը տեղի է ունեցել Սանկտ Պետերբուրգում և տևել է ավելի քան 5 ժամ։ Պուտինը և Լուկաշենկոն քննարկել են տնտեսության ոլորտում իրավիճակը, միջազգային հարաբերություններում տեղի ունեցող զարգացումները։ Բելարուսի նախագահն ուշադրություն է հրավիրել Արևմուտքի կողմի շարունակվող ճնշումների վրա, ընդգծելով, որ պատժամիջոցների պայմաններում երկրին հաջողվում է ոտքի վրա մնալ Ռուսաստանի հետ պահպանվող կապերի շնորհիվ։